Եվրասիական տնտեսական միությունը երկար եւ մանրամասն աշխատանքով վերլուծել է հարաբերությունները Իրանի իսլամական հարաբերության հետ բոլոր երկրների, այդ թվում Հայաստանի, եւ դրա հիման վրա կենտրոնացված Եվրասիական տնտեսական միության հանձնաժողովի կողմից տեղի ունենում գործնակցային գործընթաց տարբեր փուլերով, ուսումնասիրություն, հետո եւ այլն։ Հայաստանի հիմնական առավելությունը տվյալ պարագայում Իրանի իսլամական հանրապետության հետ սահման ունենալն է, եւ այդ սահմանից բացի, ցամաքային սահմանի առկայությունից բացի, կարևորագույնը ավելի հաճախ եւ ավելի երկարատև գործարար շփումներն են, որը նշանակում է, որ մեր իրանցի գործընկերները շատ լավ պատկերացնում են Հայաստանի շուկան, մենք ավելի լավ ենք պատկերացնում Իրանի շուկան, քան ենթադրենք մեր գործընկերները Եվրասիական տնտեսական միության մյուս երկրներում, եւ այս առումով մենք ակտիվորեն ներգրաված ենք եղել այս խնդիրներում մի քանի հանդիպումներ, քննարկումներ Եվրասիական տնտեսական միություն Իրան համագործակցության վերաբերյալ, այդ թվում ազատ առևտրի համաձայնագրի կնքման վերաբերյալ տեղի ունեցել Հայաստանում, որին ակտիվորեն ներգրաված են եղել Հայաստանի մասնագետները եւ շարունակում են ներգրաված լինել։ Բայց քանի որ դա ընդհանուր բանակցային process է, բնականաբար դա ուղղորդվում է Եվրասիական տնտեսական միության հանձնաժողովի կողմից, այսօր եւ կոլեգիայի անդամ Նիկիշինյան, որ այստեղ է, նա է գլխավորում այդ գործընթացները, նա եւս առաջին անգամ չէ, որ գալիս է Հայաստան, եւ այս անգամ եւս ըստ ում է նաեւ այդ հարցերի վերաբերյալ քննարկումներ կունենա Հայաստանի գործընկերների հետ, ինչպես նաեւ հուսով եմ, որ իրանցի գործարարների եւ Իրան իսլամական հանրապետության դեսպանատան աշխատակիցների հետ, որոնք ներկա են մեր ֆորումին։ Հանգապելյան, օրեր առաջ նորանշանակ վարչապետ Կարեն Կարապետյանը Աշխամբյոնից ասաց, որ Հայաստանի տնտեսությունը չափազանց ծանր վիճակում է։ Ինչպես եք, իրոք այդպես է։ Մենք բոլորս հիշում ենք, որ տարիների վեր այդ թվում Հովիկ Աբրահամյանի կառավարությունը խոսում էր հաջողություններից, այդ թվում իր հրաժեշտի խոսքում նույնպես պարոն Աբրահամյանը հաջողություններից խոսեց, եւ հանրության համար անակնկալ կերպով պարոն Գաբրելյան պարզվեց չափազանց ծանր վիճակում գտնվող տնտեսություն ունենք։ Ինչ կարող եք ասել այս կապակցությամբ։ Կարծում եմ, որ թեզը ավելի մանրամասն կբացվի։ Իմ տրամաբանությամբ պարոն Կարապետյանը շեշտեց, որ նախկին զարգացման ռեսուրսը սպառված է եւ անհրաժեշտ են նոր մոտեցումներ, նոր ռեսուրսներ հետագա աճի ապահովման համար։ Խոսքը չի վերաբերում, որ տնտեսական աճ չի եղել, խոսքը չի վերաբերում, որ թվերն իրական չեն։ Խոսքը վերաբերում է զարգացման այն տնտեսական մոդելին, որը արկա էր, եւ հարկը նոր մոտեցում, որը կշարադրվի վարչապետի կողմից շուտով։ Ծանր վիճակի գնա, ես դրա համար եւս մեկ անգամ կրկնեմ, զարգացման հեռանկարների տեսակետից, եթե մենք անդրադառնում ենք այն ռեսուրսին, որը կա զարգացման համար, ապա վիճակը ծանր է։ Իսկ դա ոնց անդրադառնում այն երկրների հետ հարաբերությունները, մասնավորապես ներդրումների հարցում, Հայաստանի ծանր վիճակը ներդրումների հարցում որևէ վատ կերպ չի արտա ծոլվում, որովհետև պարոն Կարապետյանի միտքը նրանում էր, որ անհրաժեշտ է շատ ավելի մեծ քանակությամբ ներդրումներ, ավելի մեծ բացվածություն եւ ներդրումների ներգրավում, եւ չեմ կարծում, որ այստեղ կա հակասություն այդ տեսակետից։ Խոսքը վերաբերում է զարգացման մոդելի եւ արկա զարգացման մոդելի եւ նոր զարգացման մոդելի տրամաբանությամբ, սա իմ անկալումներ։ Պարոն Գաբրելյան, եթե կարելի է, տեսեք, Հայաստանում քաղաքական, տնտեսական հիմնական խաղացողները նույնն են։ Բազմիցս մենք լսել ենք գնահատականներ, որ Հայաստանի տնտեսությունը բաժանված եւ փակված է օլիգարխների միջև, եւ ինչ պետք է փոխվի, որպեսզի նոր զարգացման ռեսուրսներ, այդ թվում կառավարությունը հայթայթի, որպեսզի մենք կարողանանք զարգանալ։ Դուք մտադիր եք, նկատի ունեմ կառավարությունը անձամբ, ցես չեմ միայն, սահմանափակել օլիգարխների իշխանությունը, բացել շուկաները, որպեսզի բոլորը կարողանան հավասար պայմաններում աշխատել։ Կարծում եմ, երբ որ օրենքով սահմանված ժամկետում նոր կառավարությունը կներկայացնի ծրագիր, նոր կառավարության ծրագրում
այդ հարցերին կլինի պատասխան։ Տան Գաբրիելյան տեսնում եք ձեզ նորձևավորվող կառավարությունը։ Այո, ես հնարավոր եմ համարում նոր կառավարությունում լինել։ Կառավարության ծրագիրը կլինի այն ժամանակ, երբ որ կլինի։ Դուք զրուցել եք վարչապետի հետ։ Բնականաբար զրուցել եմ վարչապետի հետ։ Վարչապետի մոտ քննարկումներ են իրականացվում եւ օրենքով կա սահմանվա ժամանակ, թե կառավարության կազմելու եւ թե դրանից հետո 20 օրվա ընթացքում արդեն ծրագիր ներկայացնելու ազգային ժողով։ Կարծում եմ, որ ժամանակի ընթացքում թե նոր կառավարության կազմը ձեզ համար ամբողջովին պարզ կլինի, թե նոր կառավարության ներկայացրած մոտեցումները եւ պարտադիր չէ, որ դրանք լինեն ժխտողական անցած արցանագրված փաստերի հետ։ Խոսքը վերաբերվում է զարգացման հեռանկարի եւ մոտեցումների մասին եւ նախկին մոտեցումների սխալ կամ ոչ սխալ չլինելուն, այլ իրենց սպառած լինելու մասին։ Պարոն Գաբրիելյան, նախագահը որոշ ժամանակ առաջ կառավարությունը չի քննի դրել, չէ՞։ 7% մինչև 17-ին էլ ներառյալ։ Այո, այդ ժամկետը չի սպառվել, բայց հիմա նոր կառավարություն չէ, հին պահանջները մնում են, թե փոփոխվելու են, հաշվի առնելով տնտեսականների օգտվելու են ճիշտ ցաներ վիճակում, ինչու ընդհանրապես վարչապետ ազգային ժողովը։ Նոր կառավարությունը կլինի այդ ժամանակ հարցին կպատասխանի։ Շատ հաճախ ներդրումներով պայմանավորված է լինում շուկայի վիճակը, դրանք դինամիկ կապի մեջ են եւ տվյալ պարագայում կարծում ենք, որ եթե լինեն առավել մեծ քանակությամբ ներդրումներ, ապա դրանից շուկայի վիճակը եւս կլավանա եւ դրա համար կարեւորագույն խնդիրը, որ այս պահին կա, առկա շուկաների օգտագործումն է։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում ներդրումները պետք է ուղղված չլինեն միայն Հայաստանի փոքր շուկայի վրա, այլ ավելի մեծ զարգացման հեռանկարներում։ Մենք տարիներ շարունակ պայքարում ենք մոնոպոլիաների դեմ, սակայն վարչապետը հենց իր առաջին հայտարարությունների մեջ նշում է, որ դա նորմալ երևույթ է մեր շուկայում։ Վարչապետը նշել է հետևյալ, ինչպես կրկին ես եմ հասկացել, որ փոքր շուկայի առմաններում մասշտաբի էկոնոմիայի պատճառով շատ հնարավոր է լինեն խոշոր խաղացողներ։ Նորմալ է։ Նորմալ է, ինքը նկատի ունի, որ նորմալ է, դա պետք է օրենսդրական հիմքերով լինի, նա նկատի ունի, որ ինչ-որ մեկին պետք է տրվի, այլ եթե դուք ունեք խոշոր խաղացող, որը որևէ քանակությամբ արտադրանք տալու համար պետք է ունենա այն արտադրողականությունը, նա պետք է մեծ ծավալ ունենա։ Դրա համար, եթե դուք փոքր շուկայում եք եւ մեծ խաղացող չեք, շատ հաճախ շատ դժվար է, որ դուք արտահանում իրականացնեք, քանի որ դուք այն մասշտաբը չունեք, որպեսզի կարողանաք արդյունավետ լինել։ Սա տնտեսագիտական տեսություն է եւ այս դրամաբանությունն է ասել։ Կարևորը, որպեսզի խոշոր դիրք ունեցողը չչարաշահի իր դիրքը այս դրամաբանության ներքո։ Դրա համար ասացի, մենք մտնում ենք տնտեսական մրցակցության պաշտպանության դաշտ, դա մի քիչ այլ խնդիր է։ Իսկ կան դեպքեր, երբ որ նույն, ես ձեզ կարող եմ բերել տարբեր օրինակներ, բայց ասեմ, նույն Microsoft-ի մոնոպոլիան որևէ մեկը չի վիճարկում, քանի որ դա ընդհակառակը բարձրացնում է արտադրողականությունը, երբ որ բոլորը նույն ծրագրային ապահովմամբ են աշխատում։ Դրան զուգահեռ այլ բաներ են առաջանում, ազատ կոդով խնդիրներ եւ այլն, այդ տեսակետից որևէ մեկը մոնոպոլիայի մեջ Microsoft-ին չի մեղադրում։ Այ Microsoft-ին մեղադրում են ուրիշ բանի մեջ, երբ որ նասկրեց չարաշահել։ 90-ական թվականներին Microsoft-ի ջանքերով մահացավ, ենթադրենք, Netscape բրաուզերային ընկերությունը եւ այլն։ Սա չարաշահում էր։ Սրանից վնաս կա։ Բայց եթե նայենք ընդհանուր առմամբ, որ բոլորը օգտագործում են նույն ապրանքը, որը էապես մեծացնում է բոլորի արտադրողականությունը, դա վնաս չէ։ Ես կարծում եմ, այս տրամաբանության մեջ էր ներկայացված վարչապետի խոսքը։ Պարոն Գաբրիելյան, հայ-իրանական հարաբերությունների հետ կապված երկու կարևոր հարց կա այստեղ. իրանական գազի ծավալների մեծացում դեպի Հայաստան, նաև տարածում դեպի Վրաստան, ինչ փուլում է այս ամենը, եւ երկրորդը ազատ առևտրի գոտու հետ կապված, դուք ձեր բացման խոսքում նույնպես անդրադարձաք, որ դա բարիք կլինի երկու ժողովրդի երկու երկրների համար, այս երկու հարցի հետ կապված ինչ կարող եք ասել։ Ժամկետներ կոնկրետ առաջին դեպքում չեմ կարող նշել, որովհետև գազի հետ կապված չեմ կարող նշել, քանի որ դա անընդհատ աշխատանք է, որ գնում է 4 երկրների հետ։ Դուք գիտեք, որ 4 երկրների նախարարները հանդիպեցին
այդ թվում Երևանում եւ այդ ուղղությամբ աշխատանքները առաջ են գնում, սակայն կա կոմունիկացիայի եւ հզորությունների խնդիրներ։ Մենք հիմա կառուցում ենք Իրան գնացող հոսանքագիծը եւ ասենք այդ հոսանքագծով էլ որոշակի բաներ կարող ենք ապահովել։ Միայն դրանից հետո ծավալների էական մեծացում կարող է լինել, քանի որ այս պահին ասենք որոշակի սահմանափակումներ ունենք, ինչ կարող ենք ուղարկել, ինչքան կարող ենք ուղարկել ստանալ։ Ինչ վերաբերում է դեպի Վրաստան, ապա կարծում եմ, որ իմ վերջին տեղեկություններով վրացական կողմը այս պահին դեռևս պատրաստ չէ դա անելու, այսինքն միայն մեր խնդիրը չէ, նաև վրացական կողմը, եթե չեմ սխալվում, ավելի մեծ դիմազեղչեր ունի այլ արտադրողներից, դրա համար այս պահին այդ խնդիրը շարունակում է մնալ դեռևս քննարկման վիճակում։ Չեմ բացառում, որ կլինի, բայց ասենք Հայաստանից այս պահին իապես այդտեղ կապված չէ, այսինքն որևէ հայկական գործոն դրան չի խաթարում։ Մենք պատրաստ ենք բնականաբար միշտ մասնակցելու դրան։ Ազատ առևտրի հետ գոտին։ Ազատ առևտրի հետ կապված գոտին հիմա մանրամասնորեն քննարկում ենք դրա իրականացման կոնկրետ սխեմաները, եւ այդ քննարկումների մեջ ենք, թե Եվրասիական տնտեսական միության մեր գործընկերների, թե Իրանի Իսլամական Հանրապետության գործընկերների հետ։ Հիմնականում ենթադրվում է, դա պետք է լինի վերամշակման տրամաբանությամբ եւ ոչ թե ասենք ուղղակի առևտրի տրամաբանությամբ։ Քննարկումները ամենայն հավանականությամբ կվերջանան եկող տարվա սկզբին, այս տարվա վերջին։ Վլադիմիր Պուտինը շնորհավորում է Հայաստանի նախագահին տնտեսական բարձրաճի կապակցությամբ, պարզվում է, հա, որ շատ ծանր վիճակում ենք։ Այս հակասությունը ինչով եք բացատրում, արդյոք Պուտինին սխալ են ներկայացրել։ Պարոն Մնացականյանը չկարողացավ բացատրել ի՞նչ վարչությանը։ Եթե դուք նշում եք, որ պարոն Մնացականյանը չկարողացավ բացատրել, ապա մահկանացուները ինչպես կարող են դա անել։ Հակասությունը ինչպես եք բացատրում դուք։ Ես արդեն պատասխանեցի այդ հարցին։ Բանկաշրջանը ներկայիս տնտեսական իրավիճակը հաշվի առնելով, մենք կարող ենք միջև տարվա վերջ նախատեսված ուսանողների ապահովել եւ ինչի հաշվի ենթադրելու, կարող ենք հնդակարապետի ոչ թե նախատեսված ուսանողների զրական տնտեսական աճ ունենալ։ Մենք անպայման կունենանք տնտեսական աճ։ Տնտեսական աճը իմ կարծիքով կլինի 2.5-3.5 սահմաններում եւ այդ չափով տնտեսական աճ անպայման կունենանք, սակայն մեր տնտեսական աճը պետք է նայել ըստ ոլորտների, ըստ զարգացման հեռանկարների, խոսքը դրա մասին է։ Հիմնականում էլի գյուղատնտեսությունն ապահովում։ Առաջին կիսամյակում ամենամեծ արդյունքները տվել են անկագործունեությունը, գյուղատնտեսությունը ինչ-որ չափով, մշակույթի հանգիստ զվարճություններ ճյուղը եւ այլն։ Եվ այստեղից պետք է ավելի մանրամասն նայել այս ձեռնարկությունների, ամեն դեպքում ես դες ընդհանուր գնահատականը տամ, ընդհանուր գնահատականը մենք ունենանք 2.5-3.5% շրջանակներում տնտեսական աճ, որի մեջ, եթե նայեք, արտահանման մասնակշիռը կլինի շատ ավելի բարձր, քան եղել է երբևէ։ Պարոն Գաբրիելյան, կառավարությունը կառուցվածքային ինչ փոփոխությունների է ենթարկվելու։ Երբ որ կառավարության կազմը կլինի, այն ժամանակ ձեզ համար ամեն ինչ պարզ կլինի։ Իսկ դուք որոշ բաներ գիտեք, ուղղակի չեք կարող խնդրել։ Չեք ուզում Անդրեյանը տեղեկտուալ անգապել։ Անգապելն համել ձեր պատասխանը կլինի։ Կարող է մի քիչ թղթերը պակասեն, ավելանան, դուք ձեռքի պորտֆելի նկատում եք, չէ՞։ Իսկ նախորդ հարցի հետ կապված, պարոն Գաբրիելյան, ինչ պատասխանեցիք։ Խոշորացումներ չի բացառվում, ես հիմա չեմ կարող ասել, քանի որ կառավարության կազմավորման գործընթացը ընթանում է, բայց ես իրավասու չեմ որևէ նման։ Բայց գիտեք որոշակի ինֆորմացիա արդեն։ Ես շատ բաներ գիտեմ, շատ բաներ լսել եմ, շատ բաներից տեղյակ եմ եւ շատ բաներ ենթադրում եմ, բայց չեմ կարծում, որ տվյալ տրամաբանությամբ բոլորը դասդասելու կարիք կա։ Պարոն Գաբրիելյան, այսօրվա միջոցառման թեմայով արտադրված է Հայաստանի գրությունը դրսում ռոշանը վեճանալ եմ բավարար։ Եկեք պետք է փոխվի արտադրված է ԵՏՄ-ում, դա չի ազդի արդյոք մեր արտադրությանը։ Ես ասեցի, որ պետք է փոխվի, որ արտադրված է ԵՏՄ-ում, կարող է դրվել, բայց հիմա եթե նախաձեռնություն կա, ձեզ թվում է, որ արդեն որոշումը կայացված է։ Չէ, հարցում եք ինչպես կհանգարա դա որոշումը։ Հնարավոր է, որ բացվի տվյալ պարագայում նման որոշում չկա, և առայժմ մենք
որևէ նման համաձայնություն չենք տվել։ Եթե հարցը բերվի, կքննարկենք։ Իսկ արտադրված է Հայաստանում բրենդը, ո՞նց է ընկալվում։ Արտադրված է Հայաստանում բրենդը, տարբեր երկրներում ընկալվում է յուրովի։ Ես չեմ կարող ասել, որ արտադրված է Հայաստանում բրենդը, չափազանց մեծ ճանաչում ունի Ամերիկայի Միացյալ Նահանգներում, սակայն նախկին ԽՍՀՄ տարածքում ըստ ապրանքների կարելի է դատողություններ անել։ Ասենք Թուրքմենիայում ահավոր արգի, ասենք Երևանյան ոսկի տերմինը, այլ տեղերում կոնյակը, մյուս տեղերում պտուղ բանջարեղենը, որոշ դեպքերում ճշգրիտ մեքենաշինությունը, դա կախված է կոնկրետ ապրանքից, կոնկրետ ապրանքային շուկայից։ Հարկային օրենսգրքի հետ կապված բավականին բուռն քննարկումներ էին ազգային ժողովում եւ արդեն հնչում են կարծիքներ, որ այն Եվ ազդեցությունը հենց հատուկ նման հրահանգ է տվել, ինչ կարող է։ Եվ ազդեցության գնահատական ինչու՞ չեք հրապարակում հարկային օրենսգրքի։ Վերջնական տարբերակը երբ որ գա ազգային ժողով, այն ժամանակ կլինի, իսկ վարչապետը ինչ ասաց, որ հետ կկանչի կամ չի կանչի, վարչապետն ասաց, որ անհանգստացնում է խնդիրը եւ ինքը մանրամասն կծանոթանա։ Կարծում եմ, որ որոշ փոփոխություններով ներկայացվի ազգային ժողով, բայց կրկին դա արդեն կնի։ Երբ որ կլինեն, այդ ժամանակ փոս կլինի։ Գործարանների ինձ առաջարկներ են անում նույն անչամը 21.3 անգամ 21% էր առաջարկում, այդ առաջարկները կարող են տեղ գտնել։ Տարբեր առաջարկներ կարող են տեղ գտնել, բայց իմ մասնագիտական կարծիքով 3 անգամ 21% առայժմ տեղ չգտնի։